Բնական ճանապարհով ծննդաբերություն պլանավորված կեսարյան հատման փոխարեն։ 40 տարեկան առաջնածինը չէր պատկերացնում, որ իր առաջնեկին կարող է ունենալ բնական ճանապարհով, սակայն Էդեմ բժշկական կենտրոնում նույնիսկ անհնարինը դառնում է հնարավոր։ Իմ տարիքը 40 տարեկանն էր, ճիշտն ասած, տարիքային սահմանափակումով ու երեխան պորտալարով փաթաթված էր, նախընտրել էին կեսարյան ճանապարհով ունենալ, այն էլ երկու օր շուտ պլանավորածից նենց եղավ, եկանք հիվանդանոց, բժշկի միջամտությամբ նորմալ ճանապարհով ես իմ բալիկին լույս աշխարհ բերեցի։ Հիմա իմ բալիկս ողջ առողջ է, ես նույնպես, ինչի համար իրանցից շատ շնորհակալ եմ, թե բժշկից, թե իրանց բոլոր անձնակազմից։ Եվս մեկ երջանիկ ընտանիք համալրվեց իր փոքրիկ անդամով՝ ի շնորհիվ Էդեմ բժշկական կենտրոնի պրոֆեսիոնալ անձնակազմի։